Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի համար 298-ն որոշման մեջ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող արտադատության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Պարոն Թորոսյանի կողմից արդեն ներկայացվածին վիճակագրական տվյալները, որոնք վկայում են այն մասին, որ արտակարգ դրություն հայտարարելու հիմքերը դեռևս շարունակում են պահպանվել, այդ կապակցությամբ ձեր քննարկմանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրության ժամկետը երկարաձգելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի 298-ն որոշման մեջ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով նախատեսվում է երկարաձգել Հայաստանի Հանրապետության 2020 թվականի մարտի 16-ին հայտարարված Հայաստանի Հանրապետությունում և մինչև հուլիսի 13-ը երկարաձգված արտակարգ դրության ժամկետը 2020 թվականի հուլիսի 13-ից ժամը 17:00-ից 30 օրով մինչև 2020 թվականի օգոստոսի 12-ը ժամը 17:00-ին ներառյալ։ Նշենք, որ սա արդեն արտակարգ դրության ժամկետի 4-րդ երկարաձգումն է, երկարաձգումներ կատարվել են 20 թվականի ապրիլի 13-ին, մայիսի 14-ին և հունիսի 12-ին, միևնույն ժամանակ նախագծում փոփոխություններ են կատարվել, մասնավորապես հստակեցվել է ինքնամեկուսացման հրահանգ տալու ձևը, սահմանվել է, որ այն տրվում է բանավոր, իսկ հասարակատիրոջ պահանջով ենթակա է նաև գրավոր ձևակերպման, և բացառություն է նախատեսվել ինքնամեկուսացման կարգի խախտման դեպքերից, երբ անձը բժշկական ցուցումներին համապատասխան այցելում է բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող հաստատություններ, անհրաժեշտ լաբորատոր գործիքային ախտորոշիչ հետազոտություններ կազմակերպելու նպատակով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ պարզաբանել, որ խնդիրը հետևյալն է, որ ըստ էության մեր երկրի սահմանադրությամբ նախատեսված է, որ բնակության առողջությանը սպառնացող վտանգների պարագայում արտակարգ միջոցների ձեռնարկումը, բայց փաստորեն մեր օրենսդրության բացի արտակարգ դրությունից, այլ արտակարգ դրության ռեժիմից այլ արդյունավետ գործիքակազմ մենք չունենք, և հետևաբար եթե մենք արտակարգ դրությունը չերկարացնենք, ըստ էության մեր ՀԿ համաճարակային միջոցառման ամբողջ համակարգը դե յուրե իր ուժը կորցրած կճանաչի, ուժը կկորցնի, այս է պատճառը, որ մենք պարզապես ստիպված ենք երկարացնել, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք նաև, որ արտակարգ դրությունը անվերջ երկարացնել հնարավոր չի և պետք էլ չի, և այս ընթացքում դեռ նախորդ ամսվանից մենք որոշում ունենք, որպեսզի օրենսդրական փաթեթ մշակենք, որը մեզ հնարավորություն կտա այդ գործիքակազմը կիրառել ոչ թե արտակարգ դրության, այլ արտակարգ իրավիճակի ռեժիմում, որը սահմանափակումներով և իր ծանրությամբ կլինի շատ ավելի թեթև, այսինքն ինքը թիրախավորված հենց ՀԿ-համաճարակային միջոցառումների տրամաբանությամբ կառաջնորդվի։ Պարոն Բադասյան, մենք և ինչու այդ օրենսդրությունը հարկավոր, և ինչու այդ օրենսդրության մշակումը մենք չենք սկսել մարտին, օրինակ, որովհետև մարտին կանխատեսումները այլ էին, մտածում էինք, որ այս համաճարակը երևի մի քանի ամիս կտևի և մինչև այդ օրենսդրությունը պատրաստվի, երևի համաճարակն էլ կվերանա, բայց կյանքը այլ բան ցույց տվեց։ Եվ մենք առաջիկայում պիտի աշխատենք, պարոն Բադասյան, որպեսզի այդ նոր գործիքակազմը կիրառենք, որպեսզի ստիպված չլինենք անընդհատ պանդեմիային զուգահեռ արտակարգ դրությունը երկարացնել, ճիշտ եմ ասում։ Այո, պարոն վարչապետ, միայն ևս մեկ նկատ առնում, սահմանադրական կարգին սպառնացող վտանգը ինչպես առկա է շարունակում է առկա լինել, և մենք այդ օրենսդրությունը առողջապահության նախարարության կողմից կարծես թե մշակման փուլում է կներկայացվի մեզ փորձաքննության։ Մենք այդ օրենսդրությունը կիրառելիս կրկին պետք է գնահատենք, արդյոք այս դեպքում այդ գործիքակազմով հնարավորություն լինելու է վիճակը
վերահսկել, թե ամեն դեպքում ավելի մեծ ազդեցության կարիք կա, այսինքն արտակարգ դրությունը, այնուամենայնիվ տեղեկացնեմ, որ բոլոր այն իրավունքները, որոնք որ սահմանափակվում են արտակարգ դրությամբ, հնարավոր է սահմանափակել նաև ճյուղային օրենսդրական հստակ կարգավորումներով, իհարկե ծավալների մասով կունենանք մեղմացում և հենց դա պետք է գնահատենք, արդյոք այդ մի փոքր ավելի մեղ միջոցներով հնարավոր լինելու է հասնել արդյունքի, թե ոչ։ Այո, եւ դա հարց է, որի պատասխանը իհարկե դեռ պետք է ստանանք, բայց մեր լավագույն ցանկությունը հենց դա է, որպեսզի կարողանանք ունենալ այդպիսի գործիքակազմ, իհարկե այնքանով, որքանով մեր իրավական և սահմանադրական կարգավորումները այս պահին թույլ կտան նման ճանապարհով գնալ։ Եվ ըստ էության նորից այսօր մեր որոշման ընդունումից հետո ազգային ժողովի նիստ է հրավիրվելու, հատուկ նիստ է հրավիրվելու և հարցը կզեկուցի փոխվարչապետ պարետ Տիգրան Ավինյանը և ազգային ժողովում կլինեն համապատասխան ավելի մանրամասն քննարկումներ և հարություն էլ առիթ կունենա հետևել այդ քննարկումներին։ Եթե այլ հարցեր չկան, առաջարկում եմ դնել քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։